Նախկին պետքարտուղարները հրավիրվել էին Սենատի ռազմական հարցերի հանձնաժողով, որտեղ քննարկվում էին արկա արտաքին մարտահրավերների դեմ պայքարի միջոցները։ Ուկրաինայի խնդրի շուրջ Տիկին Օլբրայթը նշեց, որ հակամարտության պատճառով Եվրոպայի ներսում իրավիճակը սրվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո չտեսնված աստիճանի։ Ռուսաստանի շարունակական ագրեսիան Ուկրաինայի դեմ հիմնովին փոխել է անվտանգության հաշվարկները մայր ցամաքում և երկրորդ համաշխարհային պատերազմից հետո առաջին անգամ նշանավորել ուժի միջոցով սահմանների փոփոխություն Եվրոպայում, ասել է Օլբրայթը։ Իսլամական խմբավորումների կողմից վտանգի մասին խոսելով Հենրի Քիսինջերը կարծիք հայտնեց, որ իսլամական պետություն խմբավորումը մերձավոր արևելքում պետությունների էթնիկ և կրոնական խմբերի միջև շարունակվող հակամարտության արդյունքն է։ Այսպիսով, եթե տարածքը շարունակի մնալ ահաբեկիչների վերահսկողության տակ, որոնք նպատակ ունեն տապալել գոյություն ունեցող բոլոր պետական հաստատությունները, դա անմիջական սպառնալիք է մեր անվտանգությանը, ընդգծել է Քիսինջերը։ Ջորջ Շուլցն էլ անդրադարձել է ներգաղթի խնդրին, կոչանելով ամերիկյան պաշտոնյաներին ավելի մեծ ուշադրություն դարձնել հարևաններին։ Մենք պետք է հասկանանք, թե ինչպես կարող ենք օգնել նրանց և ինչու Էլ Սալվադորում, Գվատեմալայում ու Հոնդուրասում այնքան վատ պայմաններ են, որ ծնողներն ուղարկում են իրենց երեխաներին այստեղ։ Ամերիկյան Սենատի հանձնաժողովի քննարկումն ընդհատվեց մի ցուցարարի կողմից, որը բողոքում էր Հենրի Քիսինջերի Վիետնամում վարած քաղաքականության դեմ։ Ցուցարարին, սակայն, թույլ տվեցին արտահայտվել և դուրս հրավիրեցին։ Արման Թարջմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։